Ոբոխ ճունենք ձեզ բոլոր, ձեր բոլորը սիրելի աստակ լսարանի ընդանիքի անդամներ։ 49-րդ ցանցիբումն է այս մեր, այո, եւ մենք այսօր ինչպես հայտարարած էինք, մեր կովածներուն մեջ են, մեր հյուրն է միջազգային օրենսգետ դասախոս դոկտոր Գևորգ Հակոբյանը։ Դոկտոր Հակոբյանը, ինչպես արդեն նշված է, ինքը միջազգային ակադեմիկ է, կամ միջազգային օրենսգետ ավելի ճիշտ, եւ իր մասնակցության մեջ են պիտի ներգրավեն այսօր միջազգային օրենքն ու հայոց իրավունքներու վերականգնման հնարավորությունները։ Լսենք միասին, թե ինչպիսի հնարավորություններ կգտնենք ունենալ հայոց իրավունքները վերակտնելու իմաստով։ Դոկտոր Նելոշյան, բարոն Հակոբյան, եթե պատրաստ եք, հրամեցեք, ծառայեցեք ձեր, հրամեցեք։ Շնորհակալություն, խնդրեմ։ Բարի երեկո, հարգելի ներկաներ, բավական ծանոթ դեմքեր կան, բարդավորեցնող դեմքեր կան խորքին մեջ, ուրախ եմ, որ այսպես արցանց կհանդիպինք, ճերմ բարևներ Լիզբոնեն, ուր ընդամենը քանի օրեր առաջ տեղափոխվեցա, եւ կոնե եկող երկու տարիներուն Լիզբոն պիտի ապրիմ, հետաքրքրական է, որ գանտիբիմ եւ գսեմ, որ հայ եմ, ամիջապես Գյուլբենկյանը գիշեն եւ Գյուլբենկյանը մեծ վաստակ ցկած է Լիզբոնի վրա, բայց կոնե մինչ այս պահը, այս տարվա մեջ 4 անգամ կրետ է Լիզբոնի գայ, ոչ թե ընդամենը այս նախորդ շապատ, 4-րդ կալս է եւ ոչ մեկ անգամ մինչեւ այսօր մեկը հիշեց 1983-ի Լիզբոնի կորձնեությունը, չեմ գիտեր այդ մեկը ինչ կնշանակե, բայց բոլորը ընդհանրապես, երբ որ հայ եմ գսեմ, նախ կճանչնան շատ լավ, երկրորդ Գյուլբենկյանը գիշեն։ Ուրեմն այսօրվա նյութը բավական հետաքրքրական է, ես պիտի փորձեմ մնալ իրավական եւ մարդկային իրավանց բարունագին մեջ, հերու մնալով քաղաքական գործընթացներեն, սակայն միշտ իմիդի պետք է ունենանք, որ հատկապես երբ խնդիրը միջազգային օրենքին կվերաբերի, քաղաքականությունը եւ կամ քաղաքական գործընթացները մեծ թերագադարություն ունին, եւ պիտի փորձեմ քանի մագարտակներու վրա ներկայացնել այսօր միջազգային եւ նաեւ տարածաշրջանային գետնի վրա մեր արչև գտնվող հնարավորությունները։ Ուրեմն սկսիմ դասախոսության, կգարձեմ, որ քոնե 40 րոպեմ ունիմ, չէ։ Ուրեմն միջազգային օրենքն ու հայոց իրավունքներու վերականգնման հնարավորությունները, գներեք, որ անգլերենով են սլայդները, որովհետև շատ քիչ հայերենով քրագանություն գա, երբ խնդիրը միջազգային օրենքին կվերաբերի, այսօրվա, բայց իմ ամբողջ ներկայացումը հայերենով պիտի լա, մեր նիստը կամ լսարանը պիտի բաժնենք հետևյալ ենթակլուխներուն, ինչ է միջազգային օրենքը, ինչ իրավունքներ մենք կրնանք պահանջել եւ կամ վերականգնել միջազգային օրենքին համաձայն, ինչ նկատի ունենք հատկապես ցեղասպանության հետևանքներու վերացման գծով եւ վերջավորության, որոնք են հնարավորությունները։ Վերջին բաժնին վրա ավելի պիտի կենտրոնանամ, այսինքն այսօր մեր արջև ինչպիսի հնարավորություններ կան։ Արյուծի բաժինը այս վերջին բաժնին մասին բիլի լա եւ ոչ թե նախորդներու, նկատի առած, որ նախորդներու մասին հաջող խոսած ենք։ Երբ կխոսենք միջազգային օրենքի մասին կամ միջազգային օրենք, երբ կսենք, գիտեմ, որ ներկաներուն մեծ մասը թերևս բավական ծանոթ են, բայց եթե կոնե 2-3 հոգի գա, որոնք ծանոթ չեն, իրենց համար փորձեմ այսպես ինենած չել, ինչպես որ գսեն, շատ ամփոփ ներկայացնել միջազգային օրենք, երբ գսենք հիմնականի մեջ միջազգային օրենք այսօր 3 մեծ այսպես սյուներու կարելի է բաժնել կամ ենթակլուխներու կարելի է բաժնել, առաջինը հանրային միջազգային օրենքն է, public international law, որ երկիրներու միջև հարաբերությունները կանոնավոր է, եւ նաեւ երկիրներուն ենթակա քաղաքացիներուն եւ անոնց միջև հարաբերությունները կգարվարի։ Private international law, ընդհանրապես խոսենք մենք սեփական կամ անձնական միջազգային օրենքի մասին, ուր օրինակի համար, եթե ֆրանսացի մը բրազիլցի մը հետ կանադայի մեջ ամուսնանա,
երեք տարբեր քաղաքացիություններ եւ ասենք divorce պիտի լան, որ օրենքը, որ երկրի օրենքը պետք է գործադրվի, ընդհանրապես օրենքներու կոնֆլիկտի ժամանակ, կաղամարդության ժամանակ օգտագործված ենթապաշիմն է, որ մենք շատ ընելիք չունենք այսօր, իսկ վերջին կոնե վերջին 50-60 տարիներուն, հատկապես եվրոպական միության ստեղծումով, միջազգային օրենքի մեջ նոր հադուկ ենթակլուխը ավելցա, որ supranational, անդրասկային օրենքն, միջազգային օրենքն է, որ խորքի մեջ գդարբերի հանրային միջազգային օրենքին, այն բանով, որ անոր անդամ պետությունները կհամաձայնին իրենց ինքնիշխանությունը զիջելու, իրենց գերիշխանությունը զիջելու ավելի անդրասկային օրենքի, մինչդեռ միջազգային օրենքի բարակային պետությունները իրենց անկախությունն ու գերիշխանությունը կբահեն։ Այս բայի դրությամբ միակ supranational law եվրոպական միությունն է, ուր եվրոպական միության անդամները գզիջին իրենց ինքնիշխանութենեն գարկմը օրենքներու գծով եւ եվրոպական միության օրենքը գքերիշխե անգախ պետություններու օրենքին, երբ որ վերջինիս հետ այսպես հագամարդության մեջ կամ գհագասե վերջինիս դեղական ասկային օրենքները, եւ նաեւ գդարբերի այն իմաստով, որ հանրային միջազգային օրենքի public international law, որբեսի national մագարտակի վրա, ասկային մագարտակի վրա որտե կրվի, պետք է վավերացվի յուրաքանչյուր երկրի իրավակի կորձատիր եւ օրենստիր մարմիններուն գոմե, մինչդեռ անդրասկայինի բարակային այդ մեկը պայման չէ։ Այս կանով բավարարվում, իմիջայլոց եթե մեկը որևէ հարցում ունի, գրնա միջապես միջամտել եւ հարցնել, որպեսի չսպասենք վերջավորտյան։ Իսկ եթե ձեր հարցումին պատասխանին արդեն պիտի անդրադառնամ հաջորդ սլայդներուն, գսեմ անոր մասին։ Ընդհանրապես բարոն Քևորք, մենք կլսենք զեգույցը տասախոսությունը, եթե ներկաներուն արիձևը դերվի։ Շատ բարի։ Անցանք առաջ, ուրեմն ինչ է կազմված է միջազգային օրենքը, հիմնական consent based եւ non consent based օրենքները կազմված է, այսինքն հիմնական երկու մասի կարելի է բաժնել, այն օրենքները, որոնք պետությունները իրենց համաձայնությունը կուտան ենթարկվելու, եւ նաեւ կան օրենքներու շարքը, որ հատկապես customary international law է, սովորութական միջազգային օրենքը, պետք չունին պետություններու համաձայնությունը կարևոր չէ, թեև առաջին բաժինը շատ ավելի զորավոր է, մեծ մասը միջազգային օրենքին consent based-ը, այսինքն պետություններուն համաձայնություն տալը էական նշանակություն ունի, կան բազմատիվ օրենքներ, որ պետություններուն համաձայնը լալը կարևոր չէ եւ անոնք բարդավոր են ենթարկվել։ Երկու բարձ օրինակ տամ ցեզի, որ պետությունները բարդավոր չեն համաձայն լալու, այլ այսինքն նույնիսկ եթե համաձայն չեն, բարդավոր են հարկելու։ Օրինակի համար, եթե այլ պետությամը ռեգավարը կամ նախագահը վարչապետը այցելել ուրիշ երկրի մը, այդ պետության ռեգավարը անձեռմխելիությամբ օժտված է, անկախ անգեթե դվյալ պետությունը համաձայն է անձեռմխելիությունը դալու կամ ոչ։ Երկրորդ օրինակը asylum seeker-ի, այսինքն ապաստանություն խնդրելու բարական է, պետությունները նույնիսկ եթե համաձայն չեն ապաստանություն դալու որևէ ապաստանություն խնդրողի, իրավունք ունին իրենց եկած փախած երկիրը վերադարձնելու առանց համապատասխան թատական գործընթացներու։ Այսինքն աս երկու օրինակները կգարձեմ, որ ամենեն ծծուն օրինակներն են ներկայացնելու համար, որ պետությունները միշտ չէ, որ իրենց համաձայնությունը պետք է տան, որբեսի ենթարկվին միջազգային օրենքին։ Իսկ արտարատադության միջազգային դատարանը հիմնական 5 աղբյուր գճշտ է միջազգային օրենքի, անոնք են պայմանագրերը, սովորույթը, սկզբունքները, ընդհանուր սկզբունքները իրավակի դության, թադական որոշումները եւ իրավակետներու օրենսգետներու կրությունները։ Այս 5 աղբյուրներուն վրա հիմնված է միջազգային օրենքը։ Իսկ որոնք ենթակայ են միջազգային օրենքին, հիմնական պետությունները եւ ոչ պետական մարմինները, պետություններում մեջ պետությունները հստակ են, իսկ ոչ պետականի մեջ կմտնեն անհատները իրենց անհատական հանգամանքով, միջազգային գազմագերբությունները,
անտրասկային կամպանիները, ասենք ընկերությունները, պատերազմողները կամ աբստամբները, ինչպես նաև Վատիկանը կամ Մալտայի հետ կապված, որոնք հատուկ կարգավիճակ ունին, անոնք են այս բոլորը ենթակայեն միջազգային օրենքի։ Իսկ որոնք են հիմնական սկզբունքները միջազգային օրենքի, ես շատ արագ այս բոլորին դանդրադառնամ, որպեսզի մեր փունն ուտի մտնենք։ Հիմնական 7 սկզբունքներ են, որոնց վրա հիմնված է այսպես բարեկամական հարաբերությունները։ Առաջին՝ պետություններու հավասար եւ երիշխան լալու հանգամանքը։ Երկրորդ, որ մեզի շատ կհետաքրքրի, երկրորդը սկզբունքը, ինքնորոշման, ժողովուրդներու ինքնորոշման իրավունքն է, եւ իրավունք է եւ սկզբունք է, այսինքն բայց երբ որ այս վեճի մեջ կմտնենք, թե ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը իրավունք է, թե սկզբունք է, իրավունքը շատ ավելի ծանր կգիշրե, քան սկզբունք լալը։ Երորդ, արգիլել ուժի գիրարումը կամ ուժ գիրարելու սպառնալիքը, երկու բան կա այստեղ։ Ոչ թե միայն ուժ գիրարելը արգիլված է, այլ ուժ գիրարելու սպառնալ, ուժ գիրարել սպառնալը արգիլված է։ Այսը շատ կարևոր է, հատկապես հայ-ադրբեջանական ֆոնին վրա, որ նույնիսկ եթե ուժ չգիրարի Ադրբեջանը, միշտ ուժ գիրարելու սպառնալիք կհնչեցնի։ Երկրորդ, հագամարդությունները խաղաղորեն լուծելու սկզբունքն է։ Երրորդ, ուրիշ երկիրներու, ուրիշ պետություններու, անկախ ինքնիշխան պետություններու ներքին գործերուն չմիջամտելու սկզբունքն է, համագործակցելու այսպես բարդավորությունն է, եւ այսպես բարեկամական good faith ունենալու սկզբունքն է։ Այս սկզբունքներուն իման վրա է, որ միջազգային օրենքը որտեղ գրված է։ Հիմա մենք որպես ժողովուրդ միջազգային օրենքի համաձայն ինչ իրավունքներ ունենք։ Հաճախ երբ որ մեր իրավունքներում մասին խոսենք, առաջին անգամ հատուցումները գուկան մեր միտքը՝ վնասից հատուցում, հողային բանջարություն եւ այլն, սակայն միջազգային օրենքը շատ ավելի լայն դեր ունի իրավունքներու վերագանքման գծով, եւ ամենեն կարեւորը հստակ դարրական սկզբունքներ եւ ուղեցույցներ ճշտված են բանի իրավունքներու վերագանքման գծով։ Անոնք պետք է դեղի ունենան արդարության հավասար եւ աստեցիկ access ունենալով, այսինքն արդարության հասնելու արդար եւ աստեցիկ եւ հավասար հնարավորություն։ Երկրորդ, աստեցիկ նպատակահարմար եւ արագ հադուցում այն բոլոր դժվարց բաներուն համար, կամ ինչ որ դժաձ է դվյալ անձը կամ հավաքականությունը։ Երրորդ, դերեկություն ունենալ բոլոր բռնախախտումներուն, հարցակործություններուն եւ նաեւ այդ հանցագործություններու հետևանքով խլված կամ վնասներու վերագանքման գործընթացներում։ Այս երեք կադին հիման վրա է, որ մենք հետևյալ բաներ ունենք, արիքներ ունենք։ Restitution-ը հիմնական կվերաբերի, թե նախքան հանցագործությունը դեղի ունենալը պատկերը ինչպես էր, ետ այդ պատկերին վերադարձնել, ետ այդ վիճակը ստեղծել։ Օրինակի համար, ասենք Շուշիի Ղազանչեցուց վանքը առնենք, ինչպես գրաված է, այդպես իդ պետք է վերադարձվի, օրինակի համար, կամ ինչպես որ էր իրավիճակը նախքան հանցագործությունը դեղի ունենալը, այդպես, օրինակի համար, եթե մարդ սերպակալված է, իդ պետք է իր ազատությունը վերակտնի, եթե մարդ իր սեփականությունը գործընծուցած է, իր հողը, իր դունը, իդ պետք է իր հողը, իր սեփականության դիրանա։ Երկրորդը հադուցումն է, երբ որ գարելի չէ առաջինը իրականացնել, երբ որ գարելի չէ, օրինակի համար, ասված մի արասե, ասենք որ Շուշիի Ղազանչեցուց վանքը ամբողջությամբ փլած է կամ վերացած է, եւ գարելի չէ իդ նույն ձևով հանցնել իր իրավադիրոջ, այդ բարակային հադուցումն է, որ հադուցումն ալ իր մեջը բավականի ենթաբաժանումներ ունի։
ֆիզիկական եւ այսպես իմացական վնասի կամ ցավի գործված արիտներուն, այսօր մասին մենք շատ քիչ կանցրադառնանք, որ մենք որքան գործված արիտներ ունենք մեր իրավունքները գործընծնելու պատճառով, այսինքն 2015-ին ի վեր երևակայեցեք մենք որքան բան գործընծուցած ենք եւ որքան արիտ մենք գործընծուցած ենք այդ 15-ի մեր գործընծուցածներուն պատճառով։ Երրորդ, նյութական վնասներու հատուցում եւ ինչ որ գրնար մեզի եկամուտ կալ այդ մեր ունեցածներուն հետևանքով, բարոյական վնասի հատուցում եւ բոլոր իրավական դախսերու տադական գործընթացներու, նույնիսկ եթե բժշկական միջամտություն կար կամ հոգեբարոյական հոգեբանական օժանդակության ծախսեր կային, այդ բոլորին փոխադրություն պետք է։ Իսկ նաև rehabilitation-ը բուժումը նաև իր մեջ կներառի բժշկական եւ հոգեբանական, ինչպես նաև իրավական եւ ընկերաբանական ծառայություններ։ Իսկ որբեսի դժողները այս պարակային եւ անհատական եւ հավաքական մագարտակի վրա բավարարվածս կան, հետևյալ միջոցառումները պետք է ձեռնարկեն, անոնք որոնք իրենց իրավունքները խախտած են կամ հանցագործություններ գործած են։ Առաջինը պետք է հանցագործությունները թատրին, անմիջապես թատրին շարունակել է, այսօր մեջ կմտնեն նաև օրինակի համար պատմամշակութային ժառանգության հետ կապված խնդիրները, եթե բռնություն կա, բռնություններու գասեցումը անմիջականորեն։ Երկրորդ, կմտնե բոլոր իրականությունները եւ փաստերը հանրության ներկայացնել եւ բոլոր վնասներու այսպես ներկայացումը կատարել, ինչպես նաեւ այսօր մեջ կմտնե դուժողներուն, հարազատներուն, witness-ին այրեն ինչեր, վկաներուն եւ այլ մարդոց բոլոր տեսակի իրավունքները պաշտպանել։ Եթե խնդրի մեջ անհետ գորած անցիկ կան, անոնց մասին եւ անոնց ինքնության ու անոնց զավակներուն մասին դեգություններ դալ, աջունները դեղափոխ բաննել, փոխանակել, եթե աջուններու խնդիր կա, եւ նաեւ օժանդակել, որ անոնք գտնվին, ասենք հավաքական, եթե քերեզմաններ կան եւ այլն, պաշտոնական ներողամդության եւ նաեւ արժանապատվությունը վերականգնելու թատական վճիր, որ նաեւ կվերականգնի դուժողներուն կամ զոհերուն արժանապատվությունը, հանրային ներողություն եւ նաեւ բոլոր անոնք, որոնք հանցագործության մասնակից դարձած են, պետք է Թադաստանի ենթարկվին եւ նաեւ իրենց արդար բադիժը գեն, commemorations and tributes to the victims, պետք է նաև միջոցառումներ, ոգեգոճման միջոցառումներ կազմակերպվին եւ նաև հստակ ամփոփում մկատարվի բոլոր հանցագործություններուն, որոնք տեղի ունեցած են եւ անոնք բոլորը ցանգակրվին։ Այս բոլոր քայլերը պետք է կատարվին, որբեսի որու որ իրավունքները խլված են, որոշ բավարարություն ունենան։ Հաջորդ հիմնական սկզբունքը եւ ուղղությունը այն է, որ պետք է երաշխիքները լան նույն հանցագործությունները չգրկնելու եւ անոնք գրնան լալ իրավական գրթական ընկերային մագարտակի վրա, զինվորական եւ քաղաքացիական մարտոց կողմե արտարության եւ անաչարության սկզբունքներու որդեգրումով, դվյալ երկրի մեջ թատական համագարկի հզորացումով եւ այլն եւ այլն, շատ մանրամասնության չմտնեմ, հիմնական միտք բանին ան է, որ ոչ միայն վնասի ցածություն, ոչ միայն վերականգնել ինչպես որ երբարական նախքան հանցագործությունը, ոչ միայն արիտներու գործված արիտներուն վնասի ցածություն կատարել, ոչ միայն հրաբարական ներողություն խնդրել եւ նաեւ թադական որոշումներ առնել եւ նաեւ հանցագործները պատճել, այլ նաեւ երաշխիքներ դրամատրել, որ նման հանցագործություններ անգամ եւս չգրտնվին։ Հետեւաբար ասոնք են package-ը ամբողջությամբ, որ միջազգային օրենքը գխոսի
երբ խնդիրը գործված իրավունքներու մասին գվերապերի, եւ գործված իրավունքներուն գվերապերի, այսինքն այսօր մեջ կմտնեն հողերը, նյութական գալվածները, պատմամշակութային ժառանգությունները, գործված արիքները, հոգեբարոյական այդ բոլոր ցավը, դակնապները, ասենք բոլորը մեջը կմտնեն։ Հետևաբար պիտի խնդրեմ, որ երբ խոսենք հադուցման մասին, հադուցում բարեն ավելի օգտագործենք հայոց ցեղասպանության հետևանքներու վերացում եզրույթը եւ ոչ թե հադուցումը, որովհետեւ հադուցումը միայն մեկ բաժինն է հետևանքներու վերացումեն։ Հետևանքներու վերացման մեջ կմտնեն այս բոլոր 4-5 բաները, որոնց մասին խոսեցա։ Հիմա մենք միջազգային օրենքի համաձայն ինչ հնարավորություններ ունենք։ Այսօրվա բուն նյութը, ասես, սկիզբ պատածածրեցի ինչ է միջազգային օրենքը, հետո միջազգային օրենքի լույսին դակ մենք ինչ իրավունքներ գտնանք վերագանքնել, դամ ինչ իրավունքներու մասին է մեր խոսքը, հիմա ինչպես կգտնանք վերագանքնել, ինչ արիքներ ունենք վերագանքնելու։ Հիմնական ունենք այս 3 արիքները կամ 3 թռները։ Առաջինը թադարանները, երկրորդը մարդկային իրավանց հետ կապված գործընթացները, երրորդը տարածաշրջանային գործընթացները։ Պիտի սկսեմ թադարաններով։ Նախ երբ թադարան գսեմ, ես շատ զգուշ կմոտենամ թադական գործընթացներուն։ Հաճախ մենք, երբ թադարան գսենք, մարդիկ այսպես ոգևորվին, իրավական գործընթաց, իր այսօր նոր էջ կբացվի հայտադի մեջ, բայց պետք է միշտ մեր մտքերում մեջ ունենանք, որ երբ խնդիրը թադարանին գվերապերի, թադական գործընթացի գվերապերի, այդտեղ 50-50 է մեր հավանականությունը, մեր բահանջած իրավունքները վերագանքնելու, այսինքն թադարանը գրնա մեր բահանջները չպավարարել։ Եվ այստեղ խոսքը միջազգային թադարաններու մասին չէ միայն, այլ նաև դեղական թադարաններու մասին։ Հիմա պիտի պատկիչեմ, պիտի պատածեմ ինչու նաև դեղական թադարանները մեծ նշանակություն ունին։ Դեղական թադարանները մեծ նշանակություն ունին, որովհետև առանց դեղական թադարանները, թադարաններու գործընթացները ամփոփացնելու, կարելի չէ օրինակի համար Եվրոպայի մարդկային իրավանց թադարան դիմել։ Հիմա անցնիմ առաջ եւ խոսենք, տեսնենք, թե այսօր միջազգային մագարտակի վրա թադարանի իմաստով ինչ հնարավորություններ կան։ Ասենք դեղական մագարտակի վրա, օրինակ Թուրքիա եւ Ադրբեջանի մեջ կարելի է թադերը սկսել դեղական մագարտակի վրա։ Եվ ոչ միայն Թուրքիա եւ Ադրբեջանի մեջ, Սպյուրքի մեջ, ուր որ հայություն կա, որուն իրավունքները այս կամ այն ձևով այսպես խլված են կամ իրավունքի հետ կապված գալվածներու հետ կապված, փոքրամասնության իրավունքներու հետ կապված խնդիրներ կան, դեղական թադարանները առիթ են, միջոց են մեր բոլոր իրավունքները վերագանքնելու։ Միջազգային թադարաններում մեջ հիմնական 3 թադարանի մասին պետք է անդրադառնանք։ Առաջինը միջազգային արդարադատության թադարանն է, եւ երկրորդը միջազգային քրեական թադարանն է։ Հաջող մարտիկ կշփոթեն այս երկուքի միջև։ Մեկը բեդությունները կթադրի։ Արդարության միջազգային թադարանը բեդություններու վեճերը գտադե, իսկ միջազգային քրեական թադարանը անձեր գտադե եւ ոչ թե բեդություններ։ Հիմնական տարբերությունը ասե, եւ նաեւ հիմնական քրեական կորձեր, որոնք կվերապերին ցեղասպանության, մարդկության դեմ կործված ոճիրներու եւ բادرազմական հանցագործություններու, այս 3 հիմնական ոճակործություններն է, որ գտադե քրեական թադարանը։ Իսկ International Court of Justice, այսինքն միջազգային արդարադատության թադարանը, որևէ դեսագի վեճ, որ բեդությունները ունին իրար միջև եւ իրենք դվյալ բեդությունները կհամացայնին, որ միջազգային արդարադատության թադարանը իրենց հարցը կննե, գրնակննել, այսինքն բացի շատ քիչ բարակաները, ուր մագի ապահովության խորհուրդը գաունակրի 7-րդ հոդվածի համաձայն գրնա բահանջել ICJ-ն, որբեսի թադնե, ընդհանրապես ICJ-ը չի գրնար որևէ մեկ հարց լուծել, եթե դվյալ երկու պետությունները չեն ընդունիր այս թադարանի իրավասությունը։ Այս բարակային
Թուրքիան եւ Ադրբեջանը կամ Հայաստանը եւ Թուրքիան, Հայաստանը եւ Ադրբեջանը, եթե օրին մեկ ուզեն իրենց հարցերը ICJ-ի արչեւ լուծել, երկու կ համաձայն պետք է լինի։ Նաև գա ուրիշ բարակամը, որ պետությունները գրնան թիմել ICJ-ին առանց սպասելու հանցակործ պետության համաձայնության, այդալ երբ որ միջազգային պայմանագրի խախտում տեղի ունենա։ Եվ այսօր մենք հանդիսադեսը եղանք անցյալ տարի, երբ որ Հայաստանը պաշտոնապես դիմեց ՍՐԴ-ի Convention on Elimination of Racial Discrimination-ի գծով Ադրբեջանին, Ադրբեջանը դադարելու համար դիմեց ICJ։ Ինչու գրծավ դիմել առանց Ադրբեջանի համաձայնության, որովհետև այդտեղ միջազգային պայմանագրի խախտում կար, եւ այդ միջազգային պայմանագրին մեջ հստակ գրված է, որ ըստորակրող պետությունները, պայմանագրին անդամ պետությունները գրնան դիմել ICJ-ին։ Նաև ICJ-ը ուրիշ երկրորդ կարևոր բարդականություն ունի՝ թադավճիրները ավելի թադական խորհուրդ կամ թադական գարձիկ opinion դալու հանգամանքն է, որ հաջող շատեր մեր բարակային գսեն, որ մենք կրնանք դիմել ICJ-ին, որպեսզի ցեղասպանության հարցի մասին իր գարձիկը հայտնի, գարձիկ կրնա դալ։ Եվ ուրիշ հետաքրքրական բան կա, որ անցիկ անհատներ չեն գրնար դիմել միջազգային արտարադատության դատարան, այլ ինչպես որ ասի, միայն ու միայն պետությունները։ Իսկ քրեական դատարանը անցեր գտա դե, որոնք ասես հանցագործություններ կործած են, ինչպես որ նշեցի, պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ոչրագործություն եւ genocide։ Այստեղ նաեւ միջազգանը մագի աբաովության խորհուրդը իրավունք ունի հարցը հղելու International Criminal Court։ Երրորդ դատարանի տեսակը միջազգային ad hoc tribunals-ներն են, կամ special հադուկ դատարաններն են, որ պետությունները գրնան որդեգրել կամ միջազգային ընտանիքը գրնա որդեգրել, ինչպես որ մենք ունեցած ենք մինչև հիմա Յուգոսլավիայի դատարանը, Ռուանդայի դատարանը, եւ կամ երրորդ դատարանը եւս, կամ ավելի հադուկ кейսեր կնարգող, ինչպես ասենք Հարիրի ոչրագործությունը դատարանը։ Այս ad hoc tribunals-ը նաեւ նույնպես կբանչի, որ երկու պետությունները իրենք համաձայնին, տվյալ խնդրահարգա պետությունները իրենք համաձայնին եւ ընդունին, որ այս tribunal-ը ինչ որոշում որ առնի, անոր պիտի ենթարկվին։ Եվ կամ գա arbitration-ի բարական, որ շատ վտանգավոր է։ Ես երբ քանի ամիս առաջ ցեղասպանության տանկարանի ինստիտուտին գոմեգազմագերված միջոցառման էի, այդտեղ մեր գիտաշխատողները ոմանք կկննարկեին, որ մեր հայոց ցեղասպանության հարցը պետք է միջազգային arbitrage դատարանի վստահի։ Ադիկա շատ վտանգավոր մոտեցում էին անձնական կարծիքով, որովհետև այդտեղ ինչպես որ քիչ առաջ գսեի, 50-100 հավանականություն կա, որ հանգարց դատարանը որոշի, որ այդ օրերուն դեղի ունեցածը ցեղասպանություն չէ։ Հետևաբար ICJ-ի բարակային շատ-շատ կարևոր է, որ մենք դիմենք ICJ-ի, երբ որ խնդիրը գվերապերի պայմանագրերու մեջ արձանագրված խախտումներու։ Կարևոր է, որ criminal քրեական դատարանի, ասեմ, որ Ադրբեջանը կարծեմ մաս է, Թուրքիան էլ մաս է բանի, International Criminal Court-ին, որպեսի հանցագործները կարենան դատվիլ միջազգային քրեական դատարանին արչև։ Անցանք առաջ։ Ասոնք միջազգային դատարաններն էին եւ նշեցի նաեւ դեղական դատարանները եւ այլն։ Հիմա երբ որ գխոսինք դատարաններու գողքին, դատարաններեն բացի այսօր միջազգային օրենքի համաձայն մենք ինչ ուրիշ հնարավորություններ ունենք, մագի Հովանին դա գործող բազմաթիվ հնարավորություններ կան, որոնց մենք շատ ծանոթ չենք կամ ներգրավված չենք։ Անոնք հիմնական 4 գլուխի կարելի է բաժնել։ Առաջինը մարդկային իրավանց խորհուրդն է, երկրորդը մարդկային իրավանց պայմանագրություններու գործընթացներն են, երրորդը անկախ մասնակիցներու մասնակցված հադուկ զեկացն է, Universal Periodic Review-ն է,
որոնց մասին գրնամ ամեն մեկուն զատ-զատ անդրադառնալ, վերջինեն սկսիմ, վերջինը 4 տարին անգամ մի յուրաքանչյուր պետություն քննութենե գանցնի իր մարդկային իրավանց իրավիճակին գծով եւ 4 տարի անգամ մագի բոլոր պետությունները կքննեն դվյալ երկրին մարդկային իրավանց իրավիճակը եւ համապատասխան recommendation-ներ գնեն եւ այդ պետությունը իրավունք ունի ընդունելու կամ մերժելու դվյալ հանցնարարականները եւ հաջորդ 4 տարվա ընթացքին զանոնք կյանքի գոչելու։ Այստեղ մենք կրնանք բավական աղմուկ բարձրացնել, երբ խնդիրը գվերապերի Թուրքիա եւ Ադրբեջանի քննության։ Իսկ special procedure-ի կամ մասնակետ անգախ մասնակետներու բարակային թեմատիկ բազմատիվ թեմատիկ մասնակետներ կան կամ հադուկ զեկուցողներ կան, որոնք անմիջականորեն մեր խնդիրներուն հետ գաբ ունին։ Եվ անոնց հետ աշխատելով անոնց զեկույցները գերտան մինչև մագի ընդհանուր ժողով։ Անոնց զեկույցները մեծ նշանակություն ունին միջազգային օրենքը զարգացնելու եւ նաեւ համապատասխան պոլիսիներ, համապատասխան որոշումներ որդեգրելու։ Օրինակի համար խոշտանգումի, անհետ գորացներու, քերիներու, փոքրամասնություններու, խաթարված լեզուներու, ինչ գիտնամ, հարյուրավոր special reporter-ներ կան, գրնամ ցեզ link-ը գրել ու գրնակ տեսնել բոլոր special reporter-ներու եւ կամ independent expert-ներու թեմատիկ եւ նաեւ դա բան աշխարհակրական բաժանումի դա թեմատիկ եւ դա regional կամ geographic, օրինակի համար Սուրիո մասին գար, Իրաքի գար, կանի մի այլ երկիրներով, որոնք խոցելի վիճակի մեջ են, հադուկ մասնակետներ կնշանակվեն։ Իսկ մարդկային իրավանց պայմանագրերու գործընթացները շատ հետաքրքրական են, յուրաքանչյուր մարդկային իրավանց պայմանագիր իրեն հադուկ գործընթաց ունի, եւ նաեւ գա մարդկային իրավանց խորհուրդը, որ բազմատիվ արիտներ կնզայե մեզի մեր իրավունքները բարձրացնելու եւ զանոնք վերականգնելու գծով աշխատանք տանելու համար։ Regional, ասոնք միջազգային ամբողջ համաշխարհային մագարտակի վրա դերի ունեցող գործընթացներ են։ Քիչնովերջ այդ պիտի կամաս, ոնց որովհետև շատ կարևոր սլայդ մնա, որ գարժե անոր մասին ավելի երկար խոսի։ Իսկ տարածաշրջանային մագարտակի վրա մեզի ամենեն շատ կհետաքրքրի եվրոպական տարածաշրջանը, որովհետև մենք եվրասիական տարածաշրջանին մեջ կգտնվինք, բայց որովհետև սպիրկի մեջ կաբրինք, մեր սպիրկի բոլոր համայնքները եւ սպիրկի բոլոր գազմագերբված սպես հավաքականությունները պետք է ծանոթը լան իրենց տարածաշրջանային մարդկային իրավանց գործընթացներուն եւ նաեւ հար գեղած բարակային իրենց եւ անհատական եւ հավաքական իրավունքները պաշտպանելու համար թիմեն այս գործընթացներուն։ Հիմա շատ չեմ ուզեր խորանալ, որովհետև հատկապես եվրոպային մասին պիտի գետրոնանամ, բայց եթե աչք մնեդեք կրնակ տեսնել, թե տարածաշրջանային մագարտակի վրա ինչ գործընթացներ կան։ Շատ հետաքրքրական է, որ մեզ մեջ շատ դերյակ չեն, որ անհատական անհատներ գրնան միջազգային գործընթացներու թիմեր եւ ոչ անպայման հավաքականություններ կամ pedagogan մագարտակի այսպես իրավունքի վերականգնման աշխատանքներ։ Հաճախ կգարձենք, որ միան պետությունները գրնան իրենց իրավունքները վերականգնել կամ գազմագերբությունները, բայց այսօրվա թրությամբ 9 իրավունքներ կան, որոնց գծով անհատները, որևէ հայ անհատ ուր որ գտնվի, գրնամ իրեն համապատասխան միջազգային գործընթացին թիմել եւ համապատասխան վերականգնում ստանալ իր խլված իրավունքին կամ բռնազավթված իրավունքին եւ այլն։ Անոնք կվերաբերին քաղաքացիական եւ քաղաքական իրավունքներուն, մեզ հետ կապ կրնան ունենալ ցեղային խտրականությունը, գտեսնենք, որ անհետ կորածներու խնդիրը կա, մայգրանտներու եւ անոնց ընտանիքներու խնդիրները կան, մշակութային, ընկերային եւ դնտեսական իրավունքներու խնդիրները կան, մանուկներու խնդիրները կան, եւ այս բոլոր իրավունքներուն գծով անհատներ անգամ անհատական մագարտակի վրա գրնան հաղորդակցին
իր օրինակի համար rights of the child, երբ որ խնդիրը գվերապերի մանուկներու իրավունքներուն, եւ ասենք թե հայ երեխայի մը գրթության իրավունքը իր ազգային պատկանելիության պատճառով այսպես խդրականության ենթարկված է կամ չի եղած կամ արգիլած են իրեն հայորեն մեծնել եւ այլն ծնող կգտնա մինչեւ բզդիկներու իրավունքի, երեխաներու իրավունքի պայմանագրի հանձնախումբին դիմել եւ այդ հանձնախումբը բարդավոր է համապատասխան գործընթացը սկսիլ եւ դվյալ պետությունը հարցակրնության հրավիրել։ Ասոնք շատ հետաքրքրական բաներ են, որ ընդհանրապես մենք հերույ ենք եւ ասեմ, որ այդպես չէ, որ այս բոլորը շատ գիրագանանան։ Ոչ, բոլորը իրենց դժվարությունն ահավոր դժվար է, խնդիրները բազմաթիվ են, բավական երկար գտնվեն հանգրվանները մեկ բանը մյուս բանին անցնելու, բայց կան, այնպես չէ, որ չգան։ Այս այսօր վրա պետք է բավական կենտրոնանալ գներեք։ Ասիկա այն գործընթացներն են, որ հստակ պատկերացում ունեմ եզի, թե մենք այսօր ինչ միջոցներով կգնանք մեր իրավունքներու վերականգնման հասնի։ Օրինակի համար, գանաչ գլորի մեջ առնվածներու մեջ պետությունները քննության կենթարկվին։ Գանաչ գլորի մեջ առնված մեխանիզմներու շնորհիվ պետությունները քննության կենթարկվին եւ նաեւ ամիջական միջոցառումներու կարելի է ձեռնարկել եւ դամ արագ միջոցառումներու կարելի է ձեռնարկել։ Օրինակի համար, այսօր մեջ գմտնե, ինչպես որ գտեսնեք, ցեղային խդրականության հանձնախումբը, որ տեսակ, որ մեր Հայաստանը թիմեց միջազգային արդարադատության դատարան, գմտնե UN Human Rights Committee-ն մարդկային իրավանց հանձնախումբը, որ գվերահսկի International Covenant on Civil and Political Rights եւ բազմաթիվ այլ գործընթացներ։ Ես չեմ ուզեր մեկ-մեկ կարդալ, բայց գանաչի մեջ առնված բոլոր գործընթացները մեզի շատ այսպես մեզի հետ կապ ունին կամ առնչագից են մեր խնդիրներում։ Գաբույդի մեջ առնված գործընթացները հիմնական փաստահավաքի եւ կամ դվյալ գործընթացի ժամով հադուկ այցելություններ կարելի առնել կամ հարցակնության թռներ կարելի է բանալ։ Նարնչակրին գլորի մեջ առնված բոլոր գործընթացներում մեջ անհատները անհատական իրենց անկամանքով գրնան դիմել անհատականին կողքին բնականաբար հավաքականությունները եւ պետությունները։ Իսկ բաց գաբույդի, այսինքն բոլորին մեջը, բոլորն ալ ունին իրենց համապատասխան այսպես recommendation-ներ հանձնարարականներ դալու արիտը, որ soft law-ի, այսինքն բարդատիր չէ, legally it's not binding on states, բարդատիր իրոպան ուժ չունին, բայց որպես soft law բավական մեծ նշանակություն ունի։ Եվ որ վերադառնանք ուկանք եվրոպական Council of Europe-ի դարած միջազգային ուկանք դարածաշրջան Հայաստանը Council of Europe-ի անդամ է դուամը։ Եվ գտեսնենք այստեղ մենք 5 գործընթացներ կան։ 5 գործընթացն ամենը նշանավորը բնականաբար Եվրոպայի մարդկային իրավանց դատարանն է։ Եվրոպայի մարդկային իրավանց դատարանը ԳՀՍԿ կամ ԳԿՆ Եվրոպայի մարդկային իրավանց պայմանագրի խախտումները, միմյան, ուրիշ ոչինչ, The Convention on European Convention on Human Rights-ի պատասխանատու մարմինն է։ Եվ անհատներ եւ պետություններ գրնան թիմել եւ գազմագերբություններ գրնան թիմել Եվրոպայի մարդկային իրավանց ստատարանին։ Գա European Social Charter-ը, որ իրեն հատուկ գործընթացում ունի, գա շրջանագային պայմանագիրը ազգային փոքրամասնություններով, որուն Թուրքիան եւ Թուրքիան անդամ չէ, բայց Հայաստանը անդամ է, Թուրքիան ոչ ըստորակրած է, ոչ ալ վավերացուցած է, գա խոշտանգումը եւ ամմարդկային կամ նվաստացնող
վերաբերմունքը բաժելու կամ կանխարգելելու պայմանագիրը եվրոպական մագարտակի վրա, որ այդքանալ մեզի հետ կապունի այնքանով, որ վերաբերի Ադրբեջանի մեջ բահված մեր կերիներուն կամ անոնց եւ գրազմակերիներուն եւ բադանտներուն, եւ վերջինը մարդկային տրաֆիկինգի նվիրված պայմանագիրն է, բայց ասոնց մեջ են բնականաբար մեզի ամենեն շատ կհետաքրքրե եվրոպայի մարդկային իրավանց դատարանը, որ այս գործընթացը ունի admissibility criteria ունի, որ պետք է շատ զգուշ լինենք նախքան դիմելը, եւ այստեղ մի դիանտրատարնամ նաեւ Գիլիկ Գատուիգոսյան փածած ստադին, թե արդյոք արդար էր դատարանին, եվրոդատարան, եվրոպայի մարդկային իրավանց դատարանին մերժումը եւ այլն։ Ուրեմն եվրոպայի մարդկային իրավանց դատարան մտնելու համար կամ քեյսը ներկայացնելու համար հիմնական 4 բան պետք է ամփոփչացնեն։ Առաջինը դեղական դատարաններու բավարարումն է, այսինքն ամենեն ցած դատարանեն մինչեւ դվյալ երկրին ամենեն բարձրակույն դատարանը պետք է դուն անցածը լաս, որպեսզի գարենաս, եւ դեր բավարարված չես լար, եւ դեր կգարձես, որ քու իրավունքդ ոտնահարված է, գրնաս դիմել Եվրոպայի մարդկային իրավանց դատարան։ Երկրորդ պայմանը, պետք է դեղական դատարանի արած որոշումեն վերջ 6 ամսվա ընթացքին դիմել։ Երրորդ, պետք է քու բահանջած իրավունքը հաստատված լա, դեղ կդած լա Եվրոպայի մարդկային իրավանց պայմանագրի մեջ։ Եվ վերջինը, դու ժողովը պետք է իսկապես մեծ բան գրածնա, մեծ վնաս գրածնա։ Եվ այստեղ admissibility criteria-ն կա, եւ առաջին անգամ դատավորը կգտնի, թե այս հարցը արդյոք կարելի է քննել կամ ոչ, եթե կարելի է քննել, գերտա դատարանի, եթե դատարանը տեսա, որ այո, խախտում կա, գանցնի հաջորդ անկրվանին, եթե չկա հարցը կկոչվի, իսկ եթե խախտում կա, հարցը ետ կգտնվի, հարցը ետ վերադեսության կենթարկվի, եթե հարցը այդ grand chamber-ը չընդունի հարցը վերակննել, հարցը կկոչվի, եթե ընդունի հարցը վերակննել, երկու տարբերակ կա, կամ խախտում կա մարդկային իրավանց, կամ չկա խախտում, եթե չկա խախտում, հարցը կկոչվի, ինչպես որ էր Պերինչեկի բարական, իսկ եթե կա խախտում, պետք է պետությունը մարդկային իրավանց դատարանի որոշումը ամբողջությամբ կործածվի, եւ Committee of Ministers-ը նախարարներու խորհուրդը կամ հանձնախումբը գեդաբնտե այս գեդաբնտե Եվրոպայի մարդկային իրավանց դատարանի արած որոշումներուն կործածությունը։ Ասեմ, որ Թուրքիան 2021-ի դրությամբ Council of Europe-ի ամենեն շատ մարդկային իրավանց խախտումներ կամ հանցագործություններ գդարած պետությունն է, եւ ամենեն շատ դատերը Թուրքիո նկատմամբ տեղի առած են։ Հետաքրքրական է, որ Թուրքիան է նաև ամենեն շատ ֆինանսավորողը եվրոպական մարդկային իրավանց դատարանին։ Իսկ Գիլիկյո Գատուիգոսյան խնդիրը առաջին անկրվանեն չանցավ արդեն, այսինքն ըստ էյության քննարկումի չդրվեցավ Գիլիկյո Գատուիգոսյան խնդիրը, որովհետև առաջին հիմնական նախապայմանը չեր ամբողջացած, այսինքն սահմանադրական դատարանի որոշումը, որ առած էր Թուրքիո սահմանադրական դատարանը, չեր քննած հարցը, այլ ասած էր, որ կացեք բարենը սկսեք, դուք ինչ եկած եք առաջին անգամ սահմանադրական դատարան դիմացեք, այսինքն մենք խոս խնդիր ունեինք դեղական դատական գործընթացները սպարելու եւ չսպարելու հետ, մենք դեղական դատական գործընթացները չսպարած եվրոպական դատարան կացած էինք, անոր համար մեր թադը inadmissible հրճակվեցավ։ Այդ օրերուն ես Լիբանանը գտնվեի, այդ տարիներուն, այսինքն Լիբանան գաբրեի, եւ իմ ծանոթ բոլոր ընկերները գիտեին, որ առաջին օրեն գսեի, որ այս թադը անկարելի է որ ընդունվի, որովհետեւ սահմանադրական դատարանի վճիրը շատ հստակ էր։ Սահմանադրական դատարանը եւ Թուրքիո չեր վճրած թադը, որպեսի դուն գարենաս Եվրոպա դատարան երթալ, այլ ասած էր, որ այս տադը պետք է երթա առաջին ադյան, եւ ինչու՞ համար եկած է սահմանադրական դատարան, ինչ որ է, չեմ ուզեր շատ ավելի մանրամասնության մտնել այս պայքծով, հիմա արդեն Թուրքիոյ տանա, տեսնենք կանի դարի պիտի դեվե,
վերջերս լուր մգարտ է տադը բավական արջը, տադը շարժած է, կովիդի պատճառով սարած էր, տադը շարժած է եւ դեսնենք ուր գահասնի, ատկե հետո սահմանադրական տադարանին գոմե քննվել են եւ վճիր առնվել են, յետքե որ մեր իրավունք, մեր բանջարները չփավարարվելու բարակային գրնանք Եվրոպայի մարդկային իրավանց տադարան թիմին։ Կանի մը կեյսեր կան, այստեղ նշած եմ, որ կարևոր չէ մանրամասն խոսիմ, թե եւ անհատներ, որ հայ անհատներ բանջած են իրավունքներ Ադրբեջանեն, եւ նաեւ Հայաստանը Ադրբեջանեն interstate interim measure-ի պատերազմի օրերուն բավական բանջներ արած էր։ Դարաձաշրջանային այլ մեխանիզմ է նաեւ իրավունքները այս բարակային ավելի դարածկային ամբողջականության իրավունքի եւ կամ հարցագումի չեն տարգվելու իրավունքի բարականը։ Մենք անտամ ենք ՀԱԲԳ-ին եւ անոր 4-րդ գաունակության 4-րդ հոդվածը գսեթե, եթե որևէ մեկ ՀԱԲԳ-ի անտամ պետություն որևէ հարցագումի ենթարկվի, ադիգա կնկատվի բոլոր անտամ պետություններուն դեմ հարցագում եւ պետք է պետք եղած օժանդակությունը ներառյալ զինվորական աջակցություն, որբեսի հավաքական պաշտպանության այդ մեխանիզմը որդեգրվի։ Իսկ մենք նաեւ անտամ ենք OSCE-ին, ինչպես նաեւ անտամ է Թուրքիան եւ Ադրբեջանը, այդտեղ եւս մարդկային իրավանց հետ կապված քանի մեխանիզմներ կան, Վիեննայի մեխանիզմը, Մոսկվայի մեխանիզմը, որ մարդկային իրավանց գծով հարցակնություններ կամ այսպես հարցեր կնա բարձրացնել եւ կամ որոշ հետապնդումներ ունել։ OSCE-ին նաեւ գիտենք, որ Արցախի Յահգի Մինիսկի համախաղակող խմբակը գործի OSCE-ի հովանին տակ, այդտեղ նաեւ մեծ նշանակություն ունի OSCE-ին, Յահգը, այսինքն, եւ իրենց Office for Democratic Institutions and Human Rights-ը բավական կործ կնե դվյալ երկիրներում մեջ, անդամ երկիրներում մեջ մարդկային իրավանց խախտումները վերականգնելու գծով կործընթացներ զարգացնելու, օմբուդսմանի ինստիտյուշնը հաստատությունը զարգացնելու եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք տարածաշրջանային գծով հիմնական 3 հնարավորություններ ունենք. Council of Europe-ի այս 5 հնարավորությունները ոչ միայն եվրոպական տադարանի մարդկային իրավանց, եվրոպայի մարդկային իրավանց տադարանը հիմնականն է, ամենեն կարևորն է, բայց այսօր գողքին ուրիշ հնարավորություններ կան, այս մյուս հնարավորություններն ալ պետք չէ մտահանել։ Երկրորդը ՀԱԲԳ-ն է եւ նաեւ OSCE-ին, այս երեքին մենք որպես տարածաշրջանային երկիր անդամ ենք եւ մեր իրավունքները կգրնանք հետապնդելու։ Վերջավորության գուզեմ ասել, որ այս բոլորը իրավական եւ մարդկային իրավանց տեսանկյունից դիտված ներկայացուցի, բոլորին մեջ ուժի իրավունքը, եթե իրադեսական պետք է լամ, շատ ավելի գկերիշխի, քան իրավունքի ուժը, անոր համար ես որպես միջազգային օրենքի մեջ կոնե վերջին 10 տարիներուն խորացած անց միշտ Հուսախապուտյանի ընդարգված եմ, թե ինչպես ուժի իրավունքով հաջախ իրավունքի ուժը գոտնագողվի կամ գանդեսվի։ Հետևաբար մենք միշտ չէ, որ նաև պետք չէ զուգակի ինանք միջազգային օրենքը թերակնահատելու, մենք ունենք այդ բարի սովորությունը բարին ճագերտներու մեջ, միշտ կթերակնահատենք, կարևորություն չենք դար, կգարձենք, որ ուժով ամեն ինչ կլուծվի եւ այլն եւ այլն։ Ասելիքս անե, որ այո, ուժի իրավունքը, հզորը լալու իրավունքը հզորանալը հիմնական նախապայման է, բայց նաև պետք չէ անդեսել, պետք չէ, երբ նաև մենք սահմանապակ կարողություններ ունենք, ինչու չօգտվել, ինչու չփորձել այս բոլոր արգա հնարավորություններեն, որոնցմե անգեծը լալու համար բավական հերու ենք, իսկապես բավական հերու ենք, եթե սրճնենք օրինակի համար UPR-ը, օրինակի համար Treaty Bodies-ի մեջ մենք ընդհանրապես գործունեություն չենք ունեցած, ընդհանրապես, եւ այդտեղ բազմատիվ Treaty Bodies-ներ կան, պայմանագրերու հանձնախումբեր կան, որոնց հետ կարելի է աշխատել, բազմատիվ անկախ մասնակիցներ կան, որոնց հետ կարելի է աշխատել, մարդկային իրավանց խորհրդին հետ կարելի է աշխատել, տադարաններու բարական խոսեցա իրենց առավելություններուն, հնարավորություններուն եւ նաեւ այդտեղ արգա եղող դժվարություններուն մասին, եւ այս կանով գամփոփեմ իմ զեկույցը։ Շատ շնորհակալություն, բարոն Հակոբյան։
Եթե կարելի է այս բանը սահիգը վերցնենք, որ գրնանք թեզի ավելի պատճառ, հա։ Իմիջիալուց հերթեցերն է հարկերի ներգաներ, եթե կուզեք հերթակրվենք բանով, ծայն արնելով եւ այլն, մինչ այդ ես ընդերցեմ քանի մը գարձիկ ներողություն երևի, օրինակ համար բարոն Postajana gese kam digin postajan generek, the so-called state of Azerbaijan literally violates at least three of these given principles of international law. Kichara chepor michaskayin orenki sksere energatsneik ev at sksere yerguka arten baron kam digin postajana amatsaner vor arten gobit sevov khaghtsvazen. Նաև անձնական նամակով խնդրանք առաջարկ մգա, բարոն Թազախոս, եթե սահիգները գրնաս հրադարագել կամ բաժնել այդպեսի առաջարկ մգա, մեխանիզմը կամ բանը ընթացքը, մեխանիզմը կամ ընթացքը գճշտենք, թե ինչպես, ասենք, ցեզի կապվին կամ ինչպես, կամ աստակ ուղարկեք եւ այլն, կամ ինձի տեսնենք, ադի գժեցենք, բայց կարելի է, ադի հարցում է, բարոն Քևոր Հակոբ ջան, կարելի է այդպես բան, սիրով, մերսի, շնորհակալություն, ուրեմն կարելի է արքելի ներգաները ստանալ նաև այս սահիկներում օրինակը, որ սահիկներն օրինակը, սոսի դիգին սոսի բոլադյան, հարցակը ձերն է, հրամեցեք ձեր հարցումը ներկայացեք, Արիր գունցես, գլսեք անշուշ չէ, շնորհակալ ենք դոկտոր Քևորքեն, որ մեզի շատ կեղեցիկ ձևով ներգարակրեց և պատկերը դվավ, ինչ որ աշխարի մեջ հիմա մենք ունենք մարդկային իրավունքներու մասին, ոչ թե միայն հայկական առումով, համաշխարային կենտի վրա, բայց ես ոս մեկ երկու ընդմիջում բիդնեմ, ինչ կվերապերի UPR-ի մասին, Universal Periodic Review, հիմա ճիշտ է, որ մենք գրնանք թիմել և գրնանք մեր review-ները, periodic review-ները դար 4 տարի մեյմը, կվերապերի նաև նույնը Սիդաուի բարակային, Convention of Elimination and Discrimination Against Women, բայց հարցը, որ եմ անձնական փորձառություն ես, բիդի հարցնեմ, որ այս ռեկոմանդեշները, որ մենք վերջը գստանանք, մինչև այն ադեմ, որ մեր գարավարությունները, ես խոսքս Լիբանանի մասին անշուշտ, մինչև այն ադեմ, որ մեր գարավարությունը չի գրնա փոփոխությունը անել, մեր բանջկը դեղմը չի հասնի, օրինակ, Լիբանանի մեջ personal status law, գիտեք կանի անգամ ներգայացված է UPR-ի միջոցով, Սիդաուի միջոցով, և ամեն ադեն ռեկոմանդեշներ ուգա, որ պետք է փոփոխության ենթարկվի, պետք է փոփոխության են, և որևէ մեկ ադեն, և որ կներգայացվի մեր գարավարության, Լիբանանյան գարավարության, մենք ոչ մեկ փոփոխություն չենք տեսնել, և գուկան կոր 4 տարի վերջ ներգայացնելու նույնը, և կստանանք որ նույն պատասխանը, իմ ասելիքս, որ չի պավեր միայն international lawyer-ը, այլ պետք է, որ այդ աշխատանքը դարվի գարավարական և պետական կետնի վրա, և այս խոսքս ես Լիբանանի կամ Հայաստանի կամ ինչ որ ինչ կվերապերի մարդկային իրավունքներու շուրջ, հիմա հոս ուրիշ բանը հայկական կետնի վրա, պետք է անդրադառնանք նաև անշուշտ, որովհետև դոկտոր Քևորքը ինքը ավելի մասնակետ է, ինչ կվերաբերի United Nations-ի Resolution 1325-ի վրա, որովհետև ադիգա կոնֆլիկտ երկիրներու համար եղած, և մենք հոս պետք է շատ աշխատանք տանինք Հայաստանի հարցով, որովհետև այս կոնֆլիկտի, այմին Resolution-ի համաձայն 1325 տվին, մենք ոնդեղը շատ գործ գրնանք տանիր և շատ իրավունք պահանջել, և նույնիսկ մեր իրավունքներում մեջը մենք կրնանք անդեղը նյութական օգնություն ցևոմ օրգանիզացիաներու միջոցով ստանալ, ինչու չօգտվենք այդ մեկեն, ասի պետք է անշուշտ նկատի առնվի, եւ ուրիշ հարցում շատ բարձ, որ թե time limit-ը ինչ է, երբ կվերապերի այս տեսակ իրավունքներու, whether it's genocide, whether, what's the time limit? Առաջացին հայկական հարցը 100 տարի է, yet can no it can go on. So is there any time limit? Որտեղ so far yes, իմ research-ներուս մեջը time limit-ը չի տեսա.
Ուրեմն ասմեգուն ալգուզեմ, որ պատասխան ստամ եւ շնորհակալություն։ Շնորհակալություն ցեզի դիգինսոսի։ Այո։ Առաջին ինքձով 100-ը 100 նախսեմ բոլոր մատնանշումներուն հետ համաձայն եմ ամբողջությամբ եւ դժբախտաբար այս է պատկերը նույնիսկ ոչ միայն recommendation-ները որոնք legally binding գշիրք չունին ինչպես որ է UPR-ի բարական այլ նույնիսկ քաղաքական վճիրները այսօր պետությունները սկսած են չիրականացնել։ Թուրքիան, Ադրբեջանը բազմաթիվ European Court of Human Rights-ի քաղաքական վճիրներ ունի, որ այսօր սկսած է չկործադրել։ Սկսած է միան օրինակի համար դատարանը կբահանջի օրենքը փոխել, որպեսզի նույն խախտումը անգամ եւս չգրկնվի, եւ նաեւ հադուցում կատարել, ինք միան հադուցումը գուտա օրենքը չի փոխեր, կամ գես կատար կկատարի, ալ ուր մնաց որ իրավական legally binding ուժ չունեցող soft recommendation-ները գործադրեն։ Լիբանանի բարակային հադուգեն ցանոթ են, որով իմ PhD-ի տեզներ այդտեղ լիբանանյան գարավարությունը միշտ լիբանանի հադուկ concessional տրվածքը պատճառաբանություն կբերե եւ գսե որ մեր սահմանադրական տրվածքը չար դոներ որովհետեւ մենք կարենանք այդ ասենք բանի քաղաքացիական իրավունքը բանի civil law United States civil law-ն ալ այլ մինչեւ այսօր 16 կամ 15 religious court-երու ժամփով է որ ընտանիքներու ժագադակրերը դժտուվի 16 այո Հետևաբար այո պետական մակարդակի վրա աշխատանքը կարևոր է, բայց այնքան ադեմ որ գրկնվին անում անպայման։ Իսկ ինչ կվերապերի ժամանակին նայած գործընթացը, օրինակի համար Եվրոպայի մարդկային իրավանց դատարանը 6 ամիս կճշտի, ուրիշ հանցագործություններու բարակային 1 տարի 2 տարի գժշտում։ Իսկ ջենոսայդի բարակային ժամանակ չկա։ Ժամանակ չկա։ Եվ ասեմ, որ մեր հայոց ցեղասպանությունը գարելի չէ դել ջենոսայդ կոնվենշնով։ Ադի հստակ ICJ-ն իր սելիկը հասավ։ Մեր ցեղասպանությունը ենթակա չէ ջենոսայդ կոնվենշնին, որովհետև ջենոսայդ կոնվենշնը հետադարձ ակնարկ չունի, հետադարձ աստեցություն չունի, ռետրոսպեկտիվ աստեցություն։ Այսինքն ցանցածածավ իմ կովս երևի խնդիրը ունինք երբ որ մենք ասենք այո վերադարձալ գլսենք այո գլսենք այո գլսենք այո գլսեիք որ ջենոսայդ ջենոսայդ կոնվենշնը հետադարձ բան հետադարձ ակնարկի կամ հետադարձ Ցեղբանը պայմանագիրը իզորու մտնել են առաջ դերում ունեցած ցեղասպանություններով սպաղելու լիազորություն չունի։ Հետևաբար հայոց ցեղասպանության Թուրքիան պատասխանատվության ենթարկելու իրավական հիմքերը ուրիշ դեղ են, անոնք ուրիշ են։ Անոնք կերտան մինչև Բերլինի վիաժողով, անոնք կերտան մինչև ատկես շատ ավելի առաջ, օրինակի համար կերտա մինչև քուչիկ կայնարջայի 1774-ի ռուսական գայսրության եւ ոսմանյան գայսրության միջև որտեղ կրված պայմանագրին, մինչև Փարիզի վիաժողով, մինչև Սան Ֆրանսիսկո, մինչև Բերլինի վիաժողով, Հեյգի կոնվենշն եւ նաեւ այսինքն մենք բավական հիմքեր ունենք, որ Թուրքիան եւ պատասխանատվության ենթարկենք իր կորզած ցեղասպանության գծով, բայց ոչ ցեղասպանության կոնվենշնի ջամփով։ Իսկ վերջին ակնարկը UN responsibility to protect-ի մասին է ձեր խոսքը։ Այո։ Ատմարական որ մենք շատ կրնանք օգտվի։ Այո, այո, responsibility to protect-ի բարական ավելի ներասկային ճակատի վրա է, երբ որ բեդություն հանրության մարդկային իրավունքները պաշտպանել։ Responsibility to protect մինչև այսօր չի օգտագործված, երբ որ արդակին ուժեր հարցակած են այլ երկրիմ վրա։ Գրծամիտքը սպասադրել, այլ միշտ օգտագործված է, երբ որ օրինակ Լիբիայի Ղազաֆին սկսավ իր ժողովուրդը սպանել։ Հասկանալի։
Եթե բավարարված եք դիգին սոսի, կանցնենք դիգին նանորին։ Այս շնորհակալ եմ, որ դեպ ասի շատ երկար հարցում պատասխանի դրա։ Շնորհակալ եմ ամենայնիվս։ Եղավ, շնորհակալություն ցեզի, դիգին Տաշջան, ռամեցեք։ Այո, այո, բարիգուն։ Նախ գշունարավորեմ այս բարձ եւ հստակ տասախոսության համար դոկտորին, եւ բայց իմ հարցումը սկարջ է։ Հետևյալը, մենք շատ կարճ ժամանակ եղավ լսեցինք, որ եվրոպական խորհրդարանի մեջ ինչպես եվրոպացիներ Ադրբեջանի կողմը դաշարվեցան եւ իրենց, այսինքն, արդյոք այս international դահրանները մարդիկ են, որոնք չեն դաշարվի, արդյոք այստեղ են ելած վճիրներ, արդար վճիրներ են, ինչքանով կարելի է վստահել եվրոպացիներուն։ Մենք հայերը շատ հարյուր տարի ի վեր վստահեցանք եւ մինչեւ այսօր համոզվեցանք, որ ոչ, իրենց կարելի չէ վստահել եւ միայն ուժին, այո, միայն ուժին։ Շնորհակալություն նանոր, այնպեսի դպավորություն ունին, որ նանոր անակնկալի է գազեք, որ ոմանք կաշարված են։ Չէ, չէ, անակնկալի չեմ եկած, անակնկալի եկած եմ, որ ինչպես կարելի այս դարաններուն գուրորեն վստահել։ Ես չեմ գրնարորինակի համար։ Իրավական, իրավական, իրավական պատասխանը գլսենք, դոկտոր։ Մենք նույնիսկ Լիբանանի մեջ հարիրին օրինակի համար տադավջիրը, որ ելավ, չեմ գիտեր, ես արդար չգտա այդ ատկան դարիներու 15 տարի վատադավարությունը։ Վերջի վերջո տադարանի որոշումն է, ինչ կրնանը։ Հրամեցեք, պարոն Գևորգ։ Գիտեք ինչ, դժբախտաբար սկսած է քաղաքական գործընթացները եւ նաեւ այդ տնտեսական խավյարի եւ պետրոլի քաղաքականությունը աստել ոչ միայն օրենստիր մարմիններու վրա, ինչպես որ բարական եվրոխորհրդարանին, այլ նաև թադական մարմիններու վրա, եւ անոր ամենեն վերջին ցայդուն օրինակը ICJ-ի Ուկրաինայի գծով որտեգրած որոշումն է, interim measure-ն է, որ շատ basic դարական խախտում էր միջազգային թադարանի practice-ին, որ Ուկրաինան դիմած էր իր ցեղասպանության գանխարկիլման գծով, եւ թադավորները 9 բաստ Ուկրաինայի որոշումը արած էին interim measure-ի, բայց շատ աբորինի վճիր էր ադիգա, այսինքն, որովհետեւ նույնիսկ Երևանայցեք թադին այո սող թադավջրին, այո սող թադավորներեն մեկը մորոքցի թադավորը իր բացադրության մեջ ասած էր, որ որովհետև քաղաքական ճնշումը եւ նաեւ փարոյական ճնշումը այնքան մեծ է, նույնիսկ գիտեմ, որ մեր արած որոշումը իրավական օրեն սխալ է, ես բարդավորված էի այո ասելու, այսինքն դեռ նաեւ կբացադրե, թե ընդհանուր մենք ինչ ուտիամբ կերտանք միջազգային գործընթացներում մեջ։ Այո։ Երևի Սիլվա եւ Աբա դիգին Բալյան։ Նախ հերցեդամ Սիլվային, ռամեցեք։ Նախ շնորհակալ եմ դոկտոր Հակոբ ջանին։ Քանի մի հարցում է, բայց ամփոփ պիտի ներգայացնեմ, քանի բարակային գիտենք, որ շատ խախտումներ կգադարվին, մամուլի մեջ կլսենք ամեն օր գրեթե վիրավոր կամ զոհ ունենք մենք սահմանային կոդիներում վրա անգախ Արցախին, այս կձով, այսինքն փորձարար շրջանի մեջ դեղի ունեցող նման օրինակներին գարելյուցուն գա մագի աբահովության խորհրդին դիմելու, օրինակ Հայաստանը իբրև պետություն իր սահմաններ աբահովելու իմաստով, եւ կամ այս կձով սպիրկը որքանով իրավասու է։ Երկրորդ հարցումը Արցախյան բادرազմի ընթացքում, երբ որ սպիրկահայեր ուզեցին երթան մասնակցել այդ բادرազմին, վարձկաններ գոչվեցան։ Այս բանը վարգածը ստատյուն, որ դրվեցավ մեզի, գիտենք, որ մենք այդպես չենք, միջազգային օրենքով սահմանում մգա, որ մենք իբրև իրավադեր այդ հողերեն վտարված գրնանք պաշտպանել մեր հայրենիքը, եւ այս օրենքները դուք տեսեք soft գագուղ են, բայց չգա ձանը մագի գողմե կամ մագեն ավելի զորավոր բարդաթիր բամը, որ քիչ մը խելքի բերե հագարագործ կողմերը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն Ռիգին Սիլվա, իմիջայլոց եթե գարդոնեք, ցավակցություններս Ռիգին Սիլվա, երեկ իմացա։ Ես ալ գծավակցիմ, Գերուի Սիլվա, թե եվ չեմ կիդեր, թե ինչ է բարական, ամեն բարակայի գծավակցիմ, դեսական օրեն, այո, Հայաստանը գրնա դիմել մագի ընդհանուր ժողով կամ մագի անվտանգության խորհուրդ, բայց քաղաքական օրեն մենք գիտենք, թե ինչպիսի ջագադակրի ենթարկվի նման կայլմը, ապա անգախ նաև Հայաստանը գրնա իր դիվանագիտական խողովակները օգտագործել, Հայաստանը գրնա իր ճաշնագիտները օգտագործել, եթե արդեն եթե կան դեր ճաշնագիտներ այսօրվա իշխանություններու վարած քաղաքականության հետևանքով, եւ նաեւ եթե հարգելա նաեւ դիմել ՀԱԲԳ-ին, որ մենք դեռ չենք դիմած մինչ այս պահի դրությամբ, այսինքն ես ասում դեսականներն է որ գխոսին, կորձնականը արդեն քաղաքական կորձընտածներ են եւ քաղաքական որոշումներ են, իրավական կետնի վրա այս արիտները կան, սպյուրքը որպես սպյուրք միադար այսպես էյակ մջե որպես գարենա դիմել մագին Հայաստանի մեջ դերի ունեցած սահմանային խնդիրներուն գծով, գրնա պրոպագանդա անել, գրնա ցայն բարձրացնել, գրնա advocacy անել, բայց միայն պետությունն է որ որպես object որ գրնա ներգայանալ մարդկանի մագի համապատասխան ադյաններուն։ Երկրորդ արձումը շատ հետաքրքրական է, որ մենք ինչպես երկու չափ երկու գշիր տեսանք, մեր բարակային եւ Ուկրաինայի բարակային, երբ հանգարց Ուկրաինայում մեջ անգլիայեն ամերիկային կացողները բոլորը հայրենասեր բան գամավորներ գոչվեցան, իսկ մեր բարակային վարձկաններ։ Հետևաբար այդտեղ նաեւ քաղաքականությունը եւ մեդիան մեծ ծրագրադարություն ունի, ինչպես որ ուզեն գպիտակավորեն, բայց իրավականորեն այո, որևէ անհատ ի ազատ է, անոր համար եվրոպացին չեր գրնար արգելել որևէ մեկ աղջկա կամ մարդու Դաեշի օրերուն եվրոպայեն երթալ մինչև Սուրիա եւ Իրաք Դաեշի հետ Դաեշի անտամակրվելու, մինչև որ տերորիստական գազմագերբություն հայտարարվեցավ եւ սկսան արգելել, եթե դես կասկածային սկսան արգելել, բայց ատկի առաջ չէին գրնար, այսինքն այնքան ադեմ որ պիտի աճակցիս որպես ահապեկչական գազմագերբություն չէ ջանցված, տուն միջազգային օրենքի եւ քու շարժելու իրավունքի եւ ազատության իրավունքի բերումով որպես կամավոր գրնաս մասնակցի, բայց եթե ինչպես որ Թուրքիան հրա վարձկաններու ֆինանսավորել եւ ահապեկչական խմբավորումներ արնել, գազմագերբել, հավաքակրել, մարզել, ղրգել, ղեկավարել, ասիկա արդեն պետական հանցագործություն է, լուրջ պետական միջազգային օրենքի համաձայն պետական հանցագործություն է, որ պետք է Թուրքիան պատասխանատվության ենթարկվի, անի լուրջ միջ պետական շատ բարձր հանցագործություն է, որովհետև ուղղակի դուն ամիջական օրեն որպես պետական մարմին, պետություն գֆինանսավորես, գհսկես, գազմագերբես եւ գղեկավարես ապեկչական խմբավորումներ։ Իսկ վերջինը soft law-ի գողքին բավական գարձր lawyer կան, ինչպես օրինակի համար բաժամիջոցները, եթե մենք կարողանանք Ադրբեջանը եւ Թուրքիան բաժամիջոցներու ենթարկել, դիվանագիտական հարաբերություններու խախտումները, դեսականորեն բազմատիվ գարձր կայլեր կան, նույնիսկ վերջավորության զինվորական միջամտություն, բայց անոնք բոլորը իրականացնելու համար նախ պետք է հզորանալ, երկրորդ պետք է այդ քաղաքական կամքը ունենալ, երրորդ տարածաշրջանային զարգացումները պետք է այնպես մը ընտանան, որպեսի Թուրքիա եւ Ադրբեջանի ճաշնագիտները ընդունին նման, այսինքն քաղաքական է ավելի քան իրավական, բայց իրավական եւ դեսական օրեն այո կան բավական գարձր այլ դեսագի քայլեր ալգան, որ կարելի է դիմել։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալություն Դիգին Բալյան, հերցիսերն է։ Ես ուզեմ շնորհավորել մեր սիրելի դասախոսը, ասքան համաբարփակ, ասքան ինձ համար շատ նորություն է իմ դոմենես լման ծուրսե։ So իմ արցումս ասե, ըստ երևույթին ինչ որ հիմա վերջին արցումին ալ բադաստանեց
Baronke Worke, nach Bekemek Zorana, okay, Panage Zoratene, as an, but Orenki Kazo, yes, we did Shinoravorem Serdansk Worke, yep, we did same, make La Hyreniki match, La Arda Samani match, Kani Hoki Unik Badras the Vats. Kevorkin Magartako. Artyok ice uchampal be chemink mer ashnort nere leader nere asmasin almadazen. Yem manavant I norinaga vor the vakich arach, I ninch for negayat father, gatoy gosaranin, michota shat bars yev I mean panse vorma be chehoner tar arten. An adin zi shat mada oket. Խորինդոր ես եք մենք իրեն բես քանի մոհքի ունենանք լա հայրենիք են ներսկը հայրենիք են դուրս եւ ասոնք միացյալ աշխատանք դարվի եւ կոնսալտեյշններ լան իրենց հետ եւ այլն մենք շատ ավելի գազմագերված կնանք առաջ երթան այո ինչի՞ս եմ երկրորդենք Եգրորդեմ եւ գուզեմ վստահեցնել Դիգին Բալյանին, որ այսօր եւ Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ ինձ մեջ շատ ավելի լավ մասնակիցներ կան, այսինքն պետք չէ ուսադի, ես վստահ եմ, որ կան շատ լավ մասնակիցներ, որոնք արդեն լծված են աշխատանքի Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ եւ որոնք կգործեն տարբեր նաեւ միջազգային հաստատություններում մեջ, բայց որ անոնց գործը համագարկված է կամ ոչ, դժբախտաբար ոչ, այսինքն երկրորդին վրա ավելի մենք ընելիք ունինք այդ բոլոր մասնակիցները անոնց գործը համագարկելու, միասնական աշխատանք տանելու, նույն գործը, նույն մարդը not to reinvent the wheel gesen անտերենով, չէ՞, նույն բանը երբեմն հաջող իրար մեջ դեղեկացված չլալու պատճառով նույն բանը գնենք եւ առանց գիտնալու որ արդեն ուրիշ հրաձ է, այսինքն communication-ի gap մնալ գա որ գա մեր մասնակիցներու միջև, ադունք պետք է եւ գկարձեմ որ եթե մենք աստու սպիրկի նախարարություն ունենայինք այս բոլոր հարցերը գլուծվեին։ Այո, եւ նաեւ գազմագերպիլը, ընդհանուր ստրատեգիի ճշտելը եւ այլն, եւ road map-ը պետք է ունենանք ասի մոստովը ստերեուտին։ Դոկտոր Խաչիկ, հերցը կոննե։ Այո, շնորհակալություն, շատ հետաքրքրական էր։ Ես իրավակի ուտենեն գրեթե պատմությամբ ասկնար, բայց գիտեմ, որ հետևյալը 60-ական թվականներու գեսեն հետո, երբ որ այդ ադի բանչադիրությունը սկսավ քաղաքականանալ եւ անցանք տարբեր անկրվանները, առաջին քիրքերը մեկը, որ հրադարակվեցավ Շավար Ստորիգյանի այո ցեղասպանֆի միջազգային օրենքը քիրքն էր, որ այնպես էլ վերջը պետք է ած կարևորությունը չի դրվեցավ։ 90-ական թվականներով սկիզբը Արցախյան ատամոչ խնդրի մեջ նաև Հայաստանի անկախության գային Գևորգին բես մասնակետներ այն ժամանակ, որ միջազգային գարույցներուն մեջն էին, բայց ներգաթրությամբ եւ ուրախ եմ, որ Գևորգը սկիզբը հստակացուց եւ վերջը շեշտը դրավ, եւ բոլորս գիտենք ադիգա, որ միջազգային քաղաքականության մեջ նախ ուժը գխոսի, բայց քանի որ մենք շատ ուշադրություն դարձնենք ուժին, հերոսության, չեմ գիտեր ինչին, եւ եւ որ գիտենք, որ Հայաստանը երբեք դիջիթալային հզոր բանակ եւ այլն, որ երբեմն մեր երևակայությունը մեզի գհերամցնե, եթե ինքը պաշտպանի, շատ լավ գլա, բայց ոնալ չէ դա գավին, մեզ մասամբ շնորհիվ կամի հետևանք այս իշխանություններու քաղաքականության, բայց մեջը թերքնահադել աշխատանքային ամբողջ ճաշը, որ գբացվի մյուս կողմեն, եւ խոսքս ոչ միայն իրավակետներով աշխատանքային ճաշն, այլ քաղաքական նախաձեռնություններով աշխատանքային ճաշը մարավաթ սպյուրքի մեջ, օրինակի համար մագի իրավանց խորհրդի Ժնևի մեջ երբեք, որքան ես գիտեմ, հայտարի ներկայացուցիչներեն մեګه չի մասնակցած իրենց ուրեմն նիստերուն երբեք աշխատանք մը չի դարված միջազգային գազմագերություններու մեջ, այսինքն քանի որ շատ շեշտը դրված է pedagogan քաղաքականության կամ միջ pedagogan քաղաքականության, այդ մարզը կարծես անդեսված է, նույնիսկ պատրաստության մեջ չունենք պետք եղած այն
եւ գիտելիկը, ինչպես կեոր էներգիացնե եւ նվազագույն վարժությունը մասնակցելու համար։ Մատ բոլորին անգախ այսօրվա գործության վրա գուզեմ կենտրոնանալ եւ հարցումը սոնունել կամ նկատողությունս, որոն եթե հագաստեք է, որ շատ ուրախ կլամ, նկատի անենք այսօր ինչ տեղի ունենա Հայաստանի մեջ, չէ՞։ Ահա որ մարդկային իրավանց խախտումներ կան ոստիկանության կողմի, խաղացուցարարներու թեմ, եւ նաեւ ժողովրդավարության մեծ խախտումներ կան։ Բայց զարմանալիորեն նախաձեռնությունը չեն կարած միջազգային կազմակերպություններում այդ ցայն փաստացնող, մենք այս բարակային կհասկնան բոլոր անոնք, որոնք զորավիք են այս թիմատրության շարժումին։ Այսինքն չեմ գիտեր ինչու գալիս ստաբումը կամ մտածելու, որ եթե միջազգային մարդկային իրավանց կազմակերպություններ կամ շրջանակներ ներգրավին այս գործընթացի մեջ, ինչ որ չափով երևս խոդոր է մեր քաղաքական մշակույթին, արժեքային հասկացողության, բայց եթե ուրիշ երկրի մեջ, լարիես օրինակը գարնեմ Արժանտին կամ ուրիշ տեղեր, անմիջապես դեղվում գազմագերությունները, այսինքն քաղաքացիական հասարակության գազմագերությունները, արդեն դիմաց կրնային լալ շրջանային թե միջազգային դարբեր դատարաններ, դարբեր մարդկային իրավանց գազմագերություններ, այսօր ուշադրություն չի դարձվել ոչ իսկ այդ մարդկային գազմագերություններու կողմը, ինչ կբադայի Հայաստանի մեջ, եւ անոր պատճառը այն է, որ մենք չենք առած այդ նախաձեռնությունը թիմելու հոմդեղը։ Հիմա այս տաբուին շուրջ է, որ գխնդրեի իր գարձիկը, որովհետեւ մասնակեր անկոր։ Շատ բարի, շնորհակալ եմ ընկեր Խաչիկ։ Ուրեմն երկրորդեմ ձեր բոլոր ստացները, այնքան ադեն, որ մենք չենք դարձած այդ տարածաշրջանային հզոր պետությունը, մենք այս բոլոր հնարավորություններեն պետք է օգտվենք։ Եվ փորձենք գներես մեկ, երբեք մի չի թարլանք, այսինքն այո, բացի եթե հրաշք ու բան, այ երբեք մի չի թարնանք, չէ՞, այսինքն չի դարվին կա դա։ Այո, պետք է միշտ փորձել եւ մեր կարողությունները բոլոր հնարավոր արիքներուն մեջ օգտագործեն։ Ինչ կվերաբերի մարդկային իրավանց խորհրդին, այո, ես ալ գրնամ վգայել, որ հայտադի անունով ոչ մեկը չի մասնակցած, բայց կոնե անցամբ ես 2012-13-ին մարդկային իրավանց խորհուրդը դարեգան շատ կարևոր, ամեն տարի շատ կարևոր ֆորումը կգազմագերբի, Minority Rights Forum։ Եվ այդ ֆորումի մեջ օրին Գիլիկյո Գաթոյգոսյանը կներկայացնեի եւ ելույթ ունեցած եմ մարդկային իրավանց խորհրդի ամենեն մեծ ամբիոնեն, ուր այդ օրերուն էր, որ դերձորի ուշագոտողը բայց ցուցած էին եւ անոր մասին բարձրացան ազի, որպես Սուրիո Պոկրամասյան ներկայացուցիչ նկատի առած, որ հալեբեն եմ։ Դուք պիտի դեսնեք այդ ելույթեն իդ թրկական թիվանակիտական այդ ամբողջ պատվիրակության դակնու վրայությունը, ինչպես նաև ազրբեյջանական պատվիրակության այսպես իրարանցումը, երբ պաշտոնապես գայդարարվեր 191 պետություններու ներկայացուցիչներուն դիմաց, թե նույնիսկ հայոց ցեղասպանության մասունքները խաղաղ չթողեցին եւ մասունքներն ալ բայտեցին։ Այսինքն այդտեղ շատ արիքներ կան դիվանագիտական հանրության ներկայացնելու մեր արիքները։ Minority Rights Forum-ին մենք կրնանք մասնակցել զանազան գազմագերբական հանգամանքներով, օրինակ հոմը ունի այդ ստատուսը, որ գարդոնեզ ինք մարդկային իրավանց խորհրդի բոլոր միջոցառումներուն մասնակցելու, բոլորին անխդիր, ոչ միայն Նյու Յորքի մեջ, Նյու Յորքի, Վիեննայի եւ Ժնևի մեջ ծով զարգացումներու գծով միջազգային այսպես NGO-ներու եւ կամ միջազգային մարդասիրական մարդկային իրավանց կազմակերպություններու լրության, ապա ադիգա կարելի է երեք ձևով բացատրել։ Առաջինը, որովհետեւ այն թյուր դպավորությունը գա եւ մեր կողմը եւ իրենց կողմը, որ ասիգա ռուսական բան է, ռուսական ծրագիր է, հետեւաբար պետք չէ անդրադառնալ, հետեւաբար ճիշտ չեն այդ բաները, եւ
ժողովրդավար օրեն ընդդրված իշխանությունները կներկայացնեն լեգիտիմ իշխանությունը եւ հար գեղած պարակային պետք է ուժի կորձատրությամբ ծրեն, որբեսի այդ ռուսական ծրագիրը չիրականացվի։ Մեկ, երկու, մեր կողմը մենք տերահավատենք միջազգային այս կազմակերպություններուն կծով։ Մենք շատ տերահավատենք եւ նաեւ երբ որ մենք միշտ հաջող կարգոծած ենք իրենց որբես սորոսական, որբես միջազգային կորձակալներ, որբես գոմնակալ մարտիկ եւ այլն, չսպասենք որ այսօր անոնք մեր մասին պիտի խոսին։ Եվ երրորդ, մեզ մեջ շատեր անգամ պիտի ճուզեին, որ անոնք խոսին, որովհետև իբանը իրենց հեղինակազրկումի պիտի առաջնորդեր որոշ չափով։ Այսին, այս դված պատասխանները շատ անգերց կուտամ, բայց քաղաքական են դժբախտաբար, իրավական շատ բան չկա այդտեղ։ Եվ չորրորդը, մենք աշխատանք չենք տանիր, այսինքն այդ ուղությամբ։ Մենք մեր բաբլին մեջ է, որ կմնանք եւ այդ պետք եղած հաղորդակցությունը չկա դվյալ մարմիններուն հետ, եւ նաեւ անոնք այդ պետք եղած թելադրանքները չեն ստացած, որպեսի գացություն փոխեն եւ իրենց նարատիվը փոխեն, այսինքն իմ համեստ կարծիքով այս է։ Մեկը, որ անցյալ տարի 6-ամիսի չափ Հայաստանը եւ գրեթե ամեն օր կմասնակցեի ցույցերուն, այդտեղ մթնոլորտը բավական լավ էր, բավական առողջ էր մթնոլորտը, վստահ եմ, որ այս օրերուն էլ բավական առողջ է մթնոլորտը, սակայն այնքան ադեմ, որ մենք միայն western imposed ideology-ը գտնենք այս կազմակերպություններուն եւ այսպես մեր ժողական գեցվածքը ցուցաբերենք իրենց նկատմամբ, ես չեմ կարծեր, որ անոնք իննաբաստ մեզի քայլերու պիտի դիմեն։ Այո, շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, տեսնեմ, նախ նկատեցպես պակակիցը, բարոն ծածախոս, մթնոլորտը առողջ է այո ցուցարարներում, բայց ցուցարարները ոչ, ականատես եղեք արդեն դժբախտաբար։ Եթե հարցեր չկան, շնորհակալություն վիդահայտնենք մեր այսօրվա ծածախոս բարոն դոկտոր Գևորգ Հակոբյանին, իրավես մեր գիտելիքները այսօր ամրապնդվեցան եւ բավական բարելավեցան, այսինքն բաներ, որ չէինք լսած, իրականություն այս է։ Ուրեմն ինչքան սորվելիք ունինք եղեր, եւ մեր Փարիզ հովորությամբ շնորհավորենք մեր ծասախոսը եւ շնորհակալություն գայնենք, չէ՞, ծափողջուններով։ Շնորհակալ եմ այս արիտը ստեղծելուն համար։ Խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Ինձ կծեվի, որ այս իմաստով մենք երևի բավական երկար հանդիպումներ պիտի ունենանք, քանի որ ըստ երևույթին շատ բան ունենք սորվելիք եւ շատ բան ունենք տակավին կատարելիք։ Լավ, շնորհակալություն Գրգին, եւ եթե կարդոնեք, նաեւ հայտարարենք մեր հաջորդ հանդիպման կովաստը կամ մարամասությունները։ Մեր ծասախոսն է, հաջորդ ծասախոսն է Լորեն Երդասարտ Ուժերեն, ահավասիկ ծասախոս բարոն Եղիած Աստյանը, որ Բերութի ամերիկյան համալսարանի Իսան Ֆերես քաղաքագիտական կենտրոնի աշխատագիծ է, եւ մեր հաջորդ հանդիպման թեման դիտելա Մոսկվա-Անկարա համագործակցություններ եւ մրցակցություններ դարբեր տարածաշրջաններում մեջ։ Ահավասիկ թեմամը, որ աշմիական է, ծասախոսն է, որ արտիական է։ Մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեր բոլորին միջամտենք ըստ մեր Փարիզովորությամբ, Մայդա Ծածոյան գսե մեջ շնորհակալություն հուժ դպավորիչեր եւ գիտելիքներով հարուստ։ Իսկապես այդպես էր, տեսպան բարոն Վասկեն Կավրակյանը շնորհակալություն գայտնե եւ վստահ եմ բոլորը։ Մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեր բոլորին միջամտենք կաջ առողջություն, ապահով եւ այլն եւ այլն, եթե ծուսարարներ ու մասնակից եք զգուշ եղեք, դոզան բարձրացել է, այսպես ասած, ոչինչ։ Գանդին ասել է դոկտոր Խաչիկ, նախ հեկնենք ես, հետո կձեզենք ես, հետո կհաղթես, չէ՞, այդպես է, մոդավորավես։ Երկրորդ անկրվանն ենք նկատի արեք, երրորդը շուտ է։ Իմիջայլոց, ծերեսություն ձեր բոլորին, մինչ մեր հաջորդ հանդիպումը կտեսնվիք։ Ծերեսություն, կարծեմ իմ ուշադրությունս վերաբերեցավ մեր հաջորդ հանդիպման թվականը, այո, 15 հունիս, 15 հունիս, 1996։
Ձեզություն, ձեզություն ձեր բոլորին։ Ձեզություն։ Ձեզություն։